Այս երիտասարդն է, որի քրոջ տղան ձեր մեքենան բերել է, ասել են հրամանատարը փոխել է, ներկայացել է, մած ծանոթացեք, հանձնավալ է, հիմա ուղղակի թող մեքենան հանցնի բալիկների դրեք, լա նա կորեկի ասել, ստեղից իրան, ու գիտակ զորամաս, ընդեղ հրամանատարն է, նա քրոջ տղան են դա, որ տենա Մե մեքենայի մեջ էլ բանման գա իր քեթի զիվոներին է, չէ՞ դրա։ Եթե խաղակի բնագիշներն են օգ։ Եղավ, երեխեք դեպան փոխել են դուք։ Եղավ։ Ես մեր Ուկրաինայի կարգին տեսեցի բալանիկները էսել են։ Հրամատարին Հրամանատարը փոխանցել է իր երախտիկի խոսքը, որ կանկերը Հրամանատարը դիտա, չէ Գրիգորյան կարեն, ընդհանուր ազգանուն, հա։ Ես բոլորի ցանկանում եմ ասված ձեզ դերանալ։ Քեզ էլ ասված առողջություն դուրս բարեկականալ մեր զինվորի կողքին, մեր ասպաների կողքին, ասես բարեկորոշում եք անհետաբերիշ։ Ես ձեզ բարի ճանապարհ եմ ցանկանում, նստեք ու կողքած քշեք իր հետևից, գնացեք ու ձեզ առողջություն քեզի, Տոնզի Յանմար, սաբոթել առողջ ենք, դու ես սատից եմ անում, դու չէ ջող։ Հաջող է, տեղանալ։ Հաջող է, տեղանալ։